պատվաստվել եմ եւ երկու տեղաչափն էլ ստացել եմ։ Ինչու եմ կրում դիմակ եւ ինչու է այս պահին ուրեմն աշխարհի շատ-շատ երկրներ, որոնք ունեն բավական բարձր պատվաստման ցուցանիշներ, դեռ պահպանում դիմակի կրման ուրեմն ռեժիմը։ Պատասխանը շատ պարզ է։ Ուրեմն տեսեք, դելտա շտամը, որը որ մուտացված շտամերից մեկն է COVID-ի վիրուսի, ունի վարակելության շատ ավելի բարձր ցուցանիշ։ Եվ եթե մինչև դելտա շտամի արկայությունը շատ երկրներ, օրինակ ինչպես Իսրայելը, որը 40-50%-ից արդեն բարձր ցուցանիշ ուներ պատվաստումների գարնանը, հրաժարվել էր դիմակների կրման ռեժիմից, այս պահին շատ ավելի բարձր ցուցանիշ ունենալու պարագայում եւս հետ է բերել դիմակների կրման ռեժիմը։ Ինչու, որովհետեւ նորից եմ կրկնում, եթե ալֆա շտամը եւ դրանից առաջ դելտայից առաջ ուրեմն իհատ եկած շտամերը չունեին նման վարակելության ցուցանիշ, պատվաստման ուրեմն արկայությունը, պատվաստումը այդ պահին բավարար էր համարվում, որպեսզի մենք այլևս դիմակ չկրենք։ Բայց ցավոք սրտի, վարակը ուրեմն անընդհատ պրոգրեսիվ, կարելի ասել, մուտացվում է, եւ դա նաեւ նրա արդյունքն է, որ չհաջողվեց միաժամանակյա շատ քաղաքացիների մարդկանց բնակչության պատվաստում իրականացնել, ինչ կոտրեր վարակի անընդհատ ուրեմն տարածման շղթան եւ կնպաստեր, որ մենք օր առաջ հաղթահարեինք ուրեմն համավարակը։